Ինչպես արդեն գիտեք, երեկ Ոսկեվազում միջոցառման էինք։ Ոսկեվազ գինեգործարանը կազմակերպել էր շատ սիրուն միջոցառում, որի հրավերը պարզապես չէի կարող մերժել։ Միջոցառման առաջին մասում շրջեցինք հեքիաթային Ոսկեվազի բոլոր անկյուններով։ Ծանոթացանք գինեգործության նուրբ արվեստի և գործարանի պատմության հետ։ Ճաշակեցինք գինի, որն ունի պատմություն։ 1930-ական թվականներից։ Իսկ այս անիվը պտտելով, կարծես հայտնվեցինք ֆիլմի մեջ։ Տեղափոխվեցինք հին ժամանակներ, որտեղ Ոսկեվազի ողջ պատմությունն է։ Պատկերացնում եք, այն ինչ տեսնում եք, շատ տարիներ առաջ լցված է եղել գինով։ Երևանքը, որտեղ դուք գինի եք հնեցնում, անկախ նրանից տանը, մառաններում թե որտեղ, տարածքը մաքրել չի կարելի։ Պիտի թողնեք, որ շիշը ինքը փառոտի, թոզոտի եւ Նատուրալ կերպով հնացնի։ Ստանալով մեր բոլոր հարցերի պատասխանները, դուրս եկանք թանգարանից եւ շրջեցինք մյուս բոլոր սրահներով։ Իսկ հետո շտապեցինք արվեստի սենյակ, որտեղ մեզ սպասվում էին հաճելի անակնկալներ։ Ծաղկազարդը տոնելու համար ամեն սիրուն դետալ, որից հետո անցանք մեր պսակները զարդարելուն եւ ծանոթանալուն։ Մեր հարսանեկան միջոցառումների կազմակերպումը։ Ինչ խոսք, շատ հաճելի էր ծաղիկների հետ աշխատելը և իհարկե միմյանց հետ շփվելը այս մթնոլորտում։ Մի խոսքով, ամեն ինչ շատ գեղեցիկ էր կազմակերպված։ Մեզ ինչպես սիրուն ընդունեցին, այդպես սիրուն էլ ճանապարհեցին։ Դե իսկ հետո անցանք լուսանկարվելու մեր ամենասիրելի գործընթացին, քանի որ տարածքը անչափ մոտիվացնող էր։ Միանշանակ խորհուրդ եմ տալիս բոլորին այցելել։